Հունվարի 29-ին ժամը 13:50-ի սահմաններում ոստիկանության Արաբկիրի բաժին ահազանգ է ստացվել, որ ՎՏԲ բանկի Բաղրամյան պողոտայում գտնվող մասնաճյուղ կացնով մարդ է մտել։ Մասնաճյուղում ծառայություն իրականացնող ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության ոստիկանը վնասազերծել է այդ տղամարդուն։ Շատ արագ մտավ ներս, դրան մոտ կանգնեց, այնտեղ չկարողացավ ներս մտնել, հետ եկավ դեպի կառավարիչի սենյակի մոտ, կացինով մի քանի անգամ հարվածել է ապակուն, կառավարիչի ապակուն, ֆիզիկական ուժի կիրառմամբ վնասազերծեցինք։ Վերջինս դեպքի վայր ժամանած ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողների կողմից բերման է ենթարկվել։ Դեպքի արդիվ Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնում քրեական գործ է հարուցվել ավազակության հատկանիշներով, հանցագործության գործիք կացին նարգրավված է։ Կասկածանքով ոստիկանության Արաբկիրի բաժին բերման ենթարկված 33-ամյա Հրաչիկ Ումուրշատյանը ձերբակալվել է։ Կատարվածի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։